sag ihm, oder Kuhne Lenk, oder Kuhne Lenk. Tolle Gang, Hachanga Lenk, Kuhne, wir dachten, du musst der. Ja, Adios, ich auch. Satan. Ich Kuhne Lenk, muss sagen, ich der kenne sie Moment, ja, ja, so mein Gell, Are Lenk, Wane Lenk, die Saga Schare die Gang. Uram, wäre wie das nach Hinktari, können wir, weil sie geht ja mal. So, Langsam. ճանաչեն մարդով չգիտեմ, ըռնեմ քեզ։ Քեզ շատ Չեն լավ իմանա, գիտեմ բայց բոզի մարդիկ։ տղեկը, որ իմանան, ով ենք Դե միշտ մարդով կարանքի են որ հետները, մի տոլան բառը գիտեն, որ ով ենք ասի։ են հանը, բայց վախենանք, տո էլի կետա մորները կծծծտեն, Վախը կտան սովը են դատում, վախենա, ախպերս, ինչի՞ վախենաս։ Սարկյանքը վախեցող տաբրը չես վախեցնեմ, մի պտի մարդինը վախենաս։ սրոգ դատվում, հա? Չէ, ախպերս, որ դու սա դատվում, շատ-շատ Որ ես միամիտ արդեն պապահ իմ մամա։ ապրածով ապասնավատ եմ արել, որ մորները կծծծնեմ, ես գյոթերը չեն հասկնում, Ոչինչ, կմեծանան կսովորեն, ախպերս։ 20 տարվա մեջ արդեն ապացուցել եմ, ապասնավատ արել եմ, որ Գիտեմ, չեն մեռնեմ քեզ, վախենում, դրա ով էլ համար ասի էլավ 15 ձեռներս տարի պատժում են, առաջվանից քեզ գիտեմ, ընկերես։ Պետասավետան, ոչ զիլին Այդ էլ ընդի ապեն չեն հասկանում, հատուցենք նստում ենք ախար ասած են էլի դեմներես, ապե երևի։ նայել է, սենց վզից բռնեմ բերեմ, նստում ենք դեմներես, ախպեր ես Շատ մամա չեն իրականություն եմ կանչ ասում, էլի։ հենց է մի Ահա տակա ախպեր 3-4 հատ լուրջ տղական, լավ տղական, որ իրանք են հենց ներկայել, իրանք են սաղ, ձեհանները չեմ տալը Քեի ու խոսքը կազմակերպել, քիչ է ախպերս, ապեր ու ուրեմն խոսքը նայ լայերի։ ասեմ, նստում ենք դեմներես, սենց ենք անեմ, արա մորը քունը, մետու մեր քրփում սենց անեմ, հա էլի մատ մորը ծծսրա այդամ տուն, ասմա քուրս էլ ասմա ախպեր, բանը լավ ուցա էլի, բանը քրոցել էլի մատ քունի այդամ էլի ախպեր, այդ Չեմ բանը զարմանա ասում ես, ախպերս, ախպեր բայց հետո տղեկա, հաջորդ օրը նորից ուրիշ տայթով գալի ապուշություն ա, չէ՞ անում։ Ունը հա մի գալիս 20 օր մի ախպերս, ամիս ինձ անցնում ա, իրանք իրանց վիդեոով իրանց դեմքով էլի մտն բալտատ են ելնում, հա մի ախպերս, թազա այդ էլի նորից դրան պետք է ասում։ բերենք նստեցնենք էլի ասենք ապեր, այն անգամ ոնց որ մորոտ ու քրոջը չքունենք, մեծա հոգի ելանք, դե բեր էս անգամ քունենք ախպեր, մի քունենք, Ինձ էլ ինգերը կարիք որ հետևից ուզում են թազա որ գրկել չենք լարերը։ քունը, մենք էլ նեղվում են, ասում են սրանց կլիրը չի Այս կային, էլ հա լավ մտի մենք ապասնաբատ անենք, որ կային նմա ջոգիր, գեր մտի ապասնաբատ անենք, էտա ոչինչ սխտիկ մտածին երևի չի Դեմ աշխատում, ինգերը բդի քաշ է, սարպես, ինչ անեմ, մերնեմ կյանքիտ։ էդա Էտա, յոլա գնա։ հա բախպեր ուսը ոտի է Դիկը տեսը մանգես, բրոս ծնգերս, ասենք բացի է դի, այն որ այդքան բախտում են կողմնակի մանգես, ուրիշ տերով չեն երևում, ստե ծփում են ախպեր, բոլբոլ են։ ոտի է տեսը մանգես, ոչ թե տակի ժողովուրդ, այլ դրանց Այո, քրերը ջոգի ախպերս, ընդհանուր եմ ասում, թե նանի, չէ տակի հա ժողովուրդին անես ինչ էլ ասում։ ուժեղ պցեր են, ասեմ իմացի քունելու էլ բան են, հա անես չի չընտրիկ մնտրիկ են անցում անցել, լավ է դուստերս յումին գարած պցեր են, բարի օր տղեկ ջան, վայ էնում ախպերն էլ ահել է վերը, ոնց ես գակ ջան, ժեր ուժ բարի մերն ջան, ինչ կա չկա, լավ ա սա ախպերն էլ լավ են, այդպեսան դա ցավը տանում է դա ախպեր, ապե չի խոսում ինքը, բայց մեր ախպերն է լավ տղա է, ուժեղ տղա է, դեպի կարևորը հետա մեր ախպերն է, խոսա ձենը լսեն, իրա ձենը սաղ սայ ուզը գիտեմ, խոսա գլսեն ջոլի հետա տակի ջոլ, լավ բաց կայսով ատանան, ես մեր ախպերն ով էր հելավ կամերուս թրավ, մետա ոնց որ էլի ուզում հնի ախպեր, հա ջան գերեստիկո դելես, արա մի խոսա տենց բաներ, ոչ խոսամ, հոպար էտ են ապեր, էտա չիլնեմ, դու պրոստել բաներ կա խաբար չես ախպեր, են բոզի տղուքիթը որ ջարդինք այսօր առավոտը մտել էր էլի ինձի քփուր մփուր էր անը, ոչ խոսամ, վա լավ մորը չքունեցինք, լավ մորը չքունեցինք, օպերացիա մտել էլի քփուր մփուր անը բոզի տղեն, սրբա պիղծ են էլի, ոչ խոսամ, ախար բաներ կա խաբար չես, բաներ կա խաբար չես, չեմ զանգեմ որ
Փորձանքի մեջ ոչ մեկի չկսեմ։ Ինք մի քիչ ուշադ կկապտամ քեզի նորից։ Հա մեռնեմ ջան, թող։ Հələ սպասեք ժողովուրդ ջան։ Սպասեք։ Բարև ցավտամ։ Լավ է Սարոզոտ ջան։ Լավ, լավ, դու ո՞նց ես։ Օրբան լախպերես, գործերը առողջականը լավ են։ Մերսի թագի համար ցավտանո։ Լավ, լավ, ցանոթ ենք ախպերես։ Չէ, ցավտանը։ Հա, ան ջիգարը վածուշի խոսացիր, ես ժողի իրար այդ մանկապարտեզ եմ գնաց, ան ո՞նց է։ Սաքոյի ան Սարոզոտ։ Ուրախ եմ Սաքո ջան, ու դու տղաս։ Ինչպես դիցեմ ախպերես։ Ցավտանո։ Ձեր մոտ նորմալ է սա։ Նորմալ, Հարազատ ջան, նորմալ ախպերես։ Է լավ է, փարկա, սուախտ ջան։ Փարկա, սու ցավը տունը։ Հետո։ Երկ ենք դրե գուլատ ենք կննում։ Դու կը լիֆտը խփմեք։ Տանլո։ Լիֆտը դրել անում էլի, որ զաբրոս մաբրոս եք տալեմ, հա ախպեր ջան։ Բարևոր ձեզ ախպերներ։ Բարև ապեր։ Ինչ կա, լավ եք։ Ախ, ջան, լավ ու դու ո՞նց ես։ Լավ եմ դիքուր։ Ծանոթ ենք ապեր։ Մենք իրար հետ ախպերես։ Այ, բայց ես ու դու էլի հետ եմ ասում, ծանոթ ենք։ Ապա ո՞նց։ Որ դու։ Որ ես էլն եմ, դուք շփվեք ախպերես։ Լավ է, ախ։ Ախպեր ջան, ուրախ եմ, ախ։ Լիքը կպել եմ դիկո ջան էֆիրներ հետ։ Պրոստա էջի սաունդն եմ փոխել, կարծես չհիշես։ Ահա մտերնում ես դրա համար չեմ հիշում ընկեր։ Բաս ախպեր, ահոթ ինչա։ Գոր։ Հարդ ու տղաս գոր ջան։ Աբովյանց եմ ախպերես։ Ահա ուրախ եմ ախպեր ջան։ Դիկնոր է դիդիդը։ Եկա ախպեր։ Ինչ ախպեր։ Դիկա ո՞նց ես։ Լավ, ցավը տանեմ, դու ո՞նց ես։ Ինչ կա ախպերես։ Նորմալ ընկեր ջան, ո՞վ է։ Արտուրն է։ Որ արտը։ Այո, բոքսը ծեր ունի։ Աուտամ սիրտը, լավ է։ Լավ է, ախպերս։ Լավ արտը, լավ ցավը տանեմ, դու ասա։ Ցավ լավ ախպերս։ Ստես տներն ես թե դրսերն ես։ Չէ, դրսերն եմ ախպերս, գործերով։ Բայց գալու։ Չեմ անում, մի 6 ամսից երևի ինգեր։ Ահա մենք ամիս հետո նոր դի խորոված անենք, ասես մի 3 տարի ուզում ենք խորոված անենք, չի լինում ջոգուես։ Ինչ կա, ապերից ինչ կա։ Կարիբան գա բարանքը բան։ Բան ախպերս։ Ապերից ինչ կա, լավ է ապելը։ Չէ, տարել եմ 6 ամսով ուրիշտեղ։ Այ քու չի բրզնում էլ այդ տղեն։ Անստեղ են տարել, որ հերրախոս չկա, հա, որ հետ բերեն ամեն ինչ կա էլի, ոնց եմ ասում։ Այս փորձում եմ կապնում, չեմ կարում այդ ախպերը։ Ուրիշտեղ են տարել։ Ուլա ուրիշյանի վրա են տարել, հա։ Հա, ցավ։ Գա արդեն քրիաստան լավ է սաղտավա։ Լավ, լավ, ապրես սաղտվելես քոնը։ Լավ ախպերս ցավը տանեմ։ Էտ ասի հալա։ Դավե քախտները լավ են։ Լավ է ցավը։ Լավ ցավը տանեմ։ Էն հին սայդըս բլոկել են, էսիա, պատպիսկատուն, որ էտ IP-ի բաց եմ կամ բան, դուստա մոտը փոփած։ Ճիշտ ջան, ախպերս։ Լավ ցավը տանեմ։ Լավ։ Ոչ մի ձեզի չկարցանք Ռաստով ենք ջոգիր։ Ոչ, ի՞նչ կտենանք, ախպերս կտենանք մեռնում դե։ Քես խառնես դե ապա, ես էլ դես խառը։ Ընկեր, կարևորը սվիազի մեջ ենք, ապի մեջ ենք, դիկ ջան։ Հա, հա, այն համարս գիտես, ես էլ քո նկատ խոսանք ուտամ սիրտդ։ Եղավ, դե լավ էլի պատճում եմ ախպերս մեռնում։ Դու էլ ախպերս, ես էլ քես խառը։ Հա, հա, դու էլ ազիս, դու էլ։ Բարում ես մեռնում ջանդ։ Լավ ընկերս։ Ժողովուրդ ջան, Արինեին պատվիսկա տվեք, ցավները տանեմ։ Արինեին սաղդ պատվիսկա տվեք, որ այդ սայթը գատովի լինի, էլի թե չի շուշուտ բլոկը մեն։ Սաղդ պատվիսկա տվեք, ցավները տանեմ, տիկնի, հատ կամ, իտ, տիկ, ճանի, հատ կամ, դե ին, ինչակր է, կամ դին, լսենք, ինչ լսենք, կամ դիկ լսենք, ապեր ես խոմ դիսկած եկա չես եկել, այ աղպեր զակաս մակազներ ես տալեմ,
Հետո վարա ջոգի բանձի լսենք, ես ինչ լսենք, թելով նստեք տակ, ինչ դնումով լսեք էլի։ Ուծի նայեք է, երկը կարեն նստում եմ, աղբեր, Добрый вечер. Բարև աղբեր ջան, բարև ցավ. Как дела у вас? Все хорошо, дорогой Тигран? Հայրեն խոսա, աղբեր, ես ի թամամ հայրեն չեմ իմանամ, դու ռուսեր ես խոսում։ Ամեն ինչ լավ է ձեր մոտ, Տիգրան ջան։ Հա, նորմալ, նորմալ։ Ձելը լսել է, Պուտին ջան։ Լսում եմ։ Մենք իրար ճանաչում ենք։ Ոչ։ Բայց դու միշտ իմ մոտ նլնում ես, չէ՞, թե դու օրիգինալ Պուտին ես, թե պատեն Պուտին ես։ Օրիգինալ։ Դու հիշում ես, չէ՞, ես քո ձենիցը, քո այդ ռուսերը, որ խոսում ես, ձենիցը, ես հասկացա դու ես։ Թռան բոզի տղա, դրան չորնի կողքը, քունըմ դրա հոր վերանա, բոզի տղա, էսի էր մեր ոչ թե օրգինալ, էր մեր իմացած Պուտինը չի, էսի կեն բոզի տղենա, են որ էլի բալտատ մալտատ էրել է, էլ է մորը ծծսնեմ, ռուսերեն ես խոսում, որ մորը քունեմ, մի բոզի լակոտ էլի, այ հարաճած։ Բարի գնունդը։ Բարև աղբեր ջան։ Ո՞նց ես։ Լավ աղբեր, դու ո՞նց ես։ Լավ աղբեր։ Մեսկա։ Ո՞վ է։ Մի անգամ կպել եմ քեզ, ինգլիս հոսած եմ արացի եմ։ Մի երկու օր։ Հա, հա, ո՞նց ո՞նց էր։ Դիամ աղբեր։ Հա, ջեմ ջան, լավ ես։ Լավ, մենք քեզ դու ասես, ես չղայնացա։ Երթեմ գլսը, բոզի տղեն Վլադիմիր Պուտին գրած ելելեր վերը, բայց ինքը բոզի տղա Պուտինն էր։ Ճանաչում եմ։ Մատել էստը, հա, Պուտին կա գրածա, նորմալ տղա է, ճանաչում էիր ես աղբին։ Հե, ինձ էլ չեմ ճանաչում աղբին։ Հա, բոզի տղեն ռուսերեն է խոսում, յանեմ իսկականից Պուտինն է, ունեմ հերդ, իսկականից Պուտինը տակես նստած գուլյա տալնում։ Ելել ես վերը բոզի տղա։ Հա։ Ես պատենտներ էլի դրգել էին։ Դի, դես ինչ եմ միշանգել։ Մեկանի օր առաջ մեծ ռուս աղջիկ կար է, անունը չեմ ուզում տամ, որ հարց տվի դասի, ինչ ենք անում, բաց բան ենք անում, որ սեքսից հարց տվի։ Հիշում ես, որ բաց գաց իրան։ Այսինքն ինքը ռուս էր, հայերեն գիտեր։ Հայ էր ինքը։ Բանը, որ հարց տվի, է իրան, ասել ինչ ենք անում, սեքս ենք անում, սա ինչ ենք անում։ Էն որ ասի, հա, ո սեքս չենք անում, որ վատ բան չենք անում, հա, որ յանը վատ զգաց։ Էն որ օի բան, տենց բաներ մի խոսացեք, ես ցելկա եմ, ես տղա չեմ գրկել, ես չեմ համբյուրվել, էն որ ասի, փուցը կսել ես բորդուների վրա մանես գալեմ, հա։ Վիդեոները այո, բայց ավելի բալի տարեցի։ Հա, մեն գրոպը հետո մտել եմ ու վիշեփի նայեմ լացում ա էֆերի մեջ։ Հավա գլացի, բայց ի՞նչ կանի ախպեր, գանդոն եկես թե ցելկավա տալնեմ։ Դա մի որ կալ իր մտելա էլի, խես եք եստե ասում բան չի մտելը, մի կալ իր այդի բնական բան ա, մի կարա սաղի մեջ էլ մտնի էլի։ Հա, դե ի՞նչ ասենք ագարկա։ Հա, բա Բայց այստեղ ցելկավա տերել նա աղբեր, որ ասացի ուցը դքսե բորձուներին ճպճպցնում ես էդի։ Հա, դե ինքը արդեն։ Դե որ ասի վիդեոներ այդ բաներ այդ են պորտապար սեքսոտ ворը ջշխմս ճտտցնելու ворո բանով։ Հա, ինքը արդեն նրանը ցույց տվեց, որ ասաց էսուր եմ ընկե։ Այդքանով էդի արդեն ցույց տվեց։ Բա ուր է անգե աղբեր, ես իր այդ շնորհքով շփվում եմ, ասաց էսուր եմ ընկե, ես էլ ասի ուրիշտեղ սխմվում ես, հետիկ ուրիշտեղ չես ընգել, եկե պայրադրշնի տեղ ես ընգել, նեղվում ես, այդ ինձ վնուշատարը ծագարկեքը դրամը միշտ ուժվում են։ Հայ, մարդը իրան, պահի իրան, ինչքան որ կա, ինք իրա հակով, ինչքան որ կա, լավ ա, գործերս լավ ա, աղբեր ջան, դու ասա, դու ոնց ես։ Նորմալ, դիկ ջան, դիտենց, ասի կպնեմ այդ բարվեն տենա, ոնց ես, լավ ես, արեց,
բայց այդ փարկը ասած ղախբեմ ու լացը մացել է, էլի մարդը չէ լացը այդպես դեպքերում, բայց չգիտեի ժպտը մպտը մա չէ չեմ տեսը ապդ ինքը բնական էր, բայց լացը մարդուկ մարդուն գալիս է, թե պրոստը կապիկություն էր անում։ Չէ, չէ, բնական լացում էր։ Բայց դիք բարի գուն ախպերս։ Բարև ախպերս։ Հարտաշնա բրատ։ Էրիկ վածա փոփոխում։ Ախպերը Բանգլադեշի։ Լավ ես բրատ ջան։ Լավ ախպերս, դու ո՞նց ես։ Նորմալ, նորմալ ախպերս, դու ասա, կոմոս միշկա չկա։ Նորմալ, ցավը տանը, մեր տան Ակնե ասի հելը մի հատ վերև խոսամ, տենա միշկա չկա, ոնց ես ախպերես։ Լավ է սալիցալ, լավ է սալ։ Արտես ոնց ես։ Լավ եմ, Տոմ ջան, դու լավ ես ախպեր։ Լավ ախպերես, միշկա գործ կեփա։ Սաղ լավ ախպերես, նորմալ։ Ձեզնից ասի ախպերես։ Իրար գիտեք։ Ահա։ Լավ, որ չառաջում եմ, դս TikTok-ի ծանոթացել ենք։ Հա, լացապա Viber-ով կապի։ Հա, սկսել եք շփվել, ժողած ախպեր ես։ Ինչ կա։ Ֆեյքուններ են գալի ընկեր կոմոտ։ Մատ Պուտին ունենք նորմալ տղա է, այտենց հələ չենք էլ իմանան, բայց հələ նրան էլ ձենը չենք լսը, դեմքը չենք տեսե։ Էնի պայրադաշնի ագարկա է, ջոգիր։ Եվ որ ունենք, հələ որ չենք տեսե, դի պայրադաշնի ագարկա է, ինչքան ուժն էր բոզի տղա էր, էսի պատենն էր։ Եսի ուկրաինացի էր, ասել եմ։ Ռուսերեն ա խոսում։ Գյոդ, եսքի թամամ հայերեն չեմ իմանում, ռուսերեն խոսում ես, ինչի՞ բարես խոսում։ Դիք, բայց ինչի՞ իմացար, որ գրգված ա։ Ագեր ես մարդկանց են ձայնից, տոնից, իրանց այդ բանից, այդ նայում եմ Նիկո բանով, ովշի դեմ ենք պատից ենք ոմ էլ ենք տենամ։ Բա մենք մարդու հետ խոսում ենք, զգում ենք նաովա։ Դրա համար ծանավ էլի։ Հապա մենք մարդկանց աչքերի մեջ նայում ենք, ժողում ենք, սխմված է թե չէ։ Դաժե ես նայում ենք աչքերի մեջ, օրինակ նայ ասեմ, սխմված աչքերը փախցնում ասած մեկու մեջ, այն ով որ վրո բան չգիտի ուրشادիր համարցակ նայում աչքերից մեջ, դու ցել ենք հասկանում։ Այն թազա սխմվածներինն էլ աչքերները դուրս թռած է, չէ՞ դիկ։ Հապա ի՞նչ ախ, կողմից աչքերը դուրս աթամ։ Այն թվերին գիտեք ո՞նց էինք սուգում ընկեր։ Թեշտի մեջը ջուր ենք լցում, նստստում ենք, տռուսիկա հանում, նստում ենք մեջը, բղբղկում ենք, ուրեմն խմված էր։ Լավ։ Դե որնի տակին սեգրետ կա, չէ՞, որ սեգրետը չի աշխատում, որ ինքը երկար տարիների սխմված է։ Բա սալանդոսի եթե մակնեցնա, որնի ծակի մեջի այդ բանի սեգրետի ներվերը մեռնում է, լա արդեն չի պահում, սկսա բղբղկալ։ Բացվում է։ Հա, բա գյոթերինը մի արդեն գիտեք ոնց եմ ստուգում, եմ երկու հատ բոզի տղա կա, թելով տրուս, թելով տրուսին քաշում թողում է, ճտմա, ճտմա սկսում է բացվել։ Հենց բացվում է, ուրեմն գյոթա, հա, բա կողպել է ուրեմն։ Կոնդեն ցամի։ Մենք մեղք ունենք, որ շատ ենք հասկանում։ Մետա։ Ինչ է քան։ Հա, մետա։ 80%-ն է սխմված վիճակը, ախպերը, մետա։ 20%-ն է որ նորմալ վիճակը։ Այնի սխմրտվում են էլի ախպերս։ Հա, բա։ Հաճո սխմվածներն են։ Դե մեր ախպեր, դա ժոգինգ, որ էս Պուտինը ոզի տղա Պուտինն է, ոչ թե այն օջախի ագարկա Պուտինն է։ Էսի բանն էր էլի, ինչքան ուժուներ ոզի տղա Պուտինն էր։ Տարբերություններ կան Պուտինների մեջ։ Որնակ Մոսկվայի իսկական Պուտինը կարքին տղա է։ Իսկական Պուտինը կարքին տղա է։ Դա։ Բարբեր Պուտիններ ունենք, էլի Օբաման, բան, Սաստեն։ Մակրոնի նկարով բանով։ Հա, Սաստեն։ Նախագահներով գալում են ախպեր։ Այնա Լուկաշենկոն էր Սաստեն։ Լուկաշենկոն լավի մեր ախպերն ախ։ Ըստի Ուկրաինայի նախագահն է Լուկաշենկոն։ Բելարուսիայի ախպեր։ Բելարուսիայի, հա, Բելարուսիայի։ Բաթյան է, էլի։ Կարքին տղա է։ Մեր Աբովյանցի Ծառուկյանն հետ էլ ընկեր է։ Ընկերություն։ Լավ, գալում է իրանց տուն է տանում։ Լավ եմ, Կամ ջան, դու լավ ես ախպեր։
Ակից գերում են ախպերները։ Բարիօր, բարիօր, տղեկ ջան, եթե գրը մեկ չենք դնամ կամ որովհետեւ մի բան չմտածեք առ համարում։ Տիկս իշնեմ տակից, ասպես տակն եմ ցավը տանեմ։ Ասի պրոստը հետո։ Լավ է, սարե, բարե գնացեք շուշուտ, բան։ Ցավը տանեմ։ Լավ է, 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 լավ